Իսկ ինչ վերաբերվում է ով մտնի եկեղեցի, ով չմտնի եկեղեցի, դա ոչ ոք իրեն թույլ չպիտի տա քննելու, քննարկելու։ Դա միայն այդ մարդու եւ Աստծո հարաբերություններ են, դա ոչ մեկի գործը չի։ Ոչ մեկի։ Դա խստիվ արգելված գործունեությունն է քննարկելու ով մտավ, ով մկրտվեց։ Իմիջիայլոց ես լսում եմ, որ քահանաներ կան, որոնք ինչ որ պատճառով ինչ որ մարդու չեն մկրտելու։ Ես ձեզ ասեմ, դուք կուսակցական պատճառներով դուք ստանալու եք Աստծուց ամենադաժան պատիժը։ Ոնց երեխան եկել է մկրտություն դառնալու քրիստոնյա եւ դու մերժել ես, ով ես դու։ Հասկանում եք, անմիջապես կարգալույծի հարց է սա։ Ամեն դեպքում նույնիսկ քննարկելու հարց է։ Ոնց։ Ոնց։ Այսինքն մի հատ Քրիստոսի խաչի երկու կողքերը նայի, ինքդ քեզ նայի ու գնա գլուխդ սև մուր լցրա։ Այ քահանա, որ դու մերժել ես որևիցե հոգու քրիստոնյա սարքելու քո միակ պարտավորությունը եւ միակ կոչումին։ Ուրիշ կոչում չունի քահանան, միայն մկրտելու։ Հիմնական գործը մարդ մկրտելն է, ուրիշ ոչ մի բան, հոգի փրկելն է։ Իսկ դու հրաժարվում ես հոգի փրկելուց, ինչ որ քո մտածածին պատճառով, ինչ որ քո մտքերի պատճառով, ով ես դու։